Պատիկանն ընդունում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում ելք գտնելու հարցում Ռուսաստանի կարևոր դերը։ Այս մասին հայտնել է Սուրբ Աթոռում պետությունների հետ հարաբերությունների գծով քարտուղար արքեպիսկոպոս Փոլ Գալահերը։ Նրա խոսքով Ռուսաստանի և Վատիկանի միջև երկխոսությունը լավ մակարդակի վրա է։ «Մենք լավ միջպետական հարաբերություններ ունենք», ասել է հոգևորականը։ Սա նշանակում է, որ միջազգային կազմակերպությունների աշխատանքի մակարդակում և էթիկական հարցերի ոլորտում առկա մի շարք հարցերի շուրջ մենք բազմիցս սկսում ենք մեր դիրքորոշումները, սակայն որոշ այլ հարցերի շուրջ մեր դիրքորոշումները այդքան էլ չեն համընկնում»։ Միևնույն ժամանակ նա շեշտել է, որ Սուրբ Աթոռը կցանկանար ավելի մեծ առաջընթաց տեսնել խորհրդային տարածքում առկա սառեցված հակամարտությունների կարգավորման գործընթացում։ Հիշեցնենք, որ վերջին պատերազմի ավարտից հետո Ղարաբաղյան խնդրի շուրջ Վատիկանի ու Մոսկվայի միջև համակարգային շփումների արկայությունը հայտնի դարձավ 2020 թվականի դեկտեմբերի վերջին։ Այս հարցի շուրջ հայտարարությամբ հանդես է եկել Լիբանանում Սուրբ Աթոռի դիվանագիտական ներկայացուցիչ Ժոզեֆ Սփիթերը կաթողիկոս Արամ Աքեշիշյանի հետ հանդիպման ընթացքում։ Ինչպես հայտնում է կաթողիկոս Արանը, Սփիթերը սրբազան հորն է փոխանցել Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի եղբայրական ողջույնները և նամակ հանձնել։ Ղարաբաղի հարցը հատուկ ուշադրության առարկա է դարձել։ Սրբազան հայրը Հռոմի Պապ Ֆրանցիսկոսին Սուրբ Աթոռի պետքարտուղարին և դիվանագիտական ներկայացուցիչին է փոխանցել հայերի մտահոգություններն ու սպառնալիքները, ընդգծելով Ղարաբաղի անկախությունը ճանաչելու անհրաժեշտության հրատապությունը։ Եվ ավելին, դիվանագիտական ներկայացուցիչը սրբազան հորը տեղեկացրել է, որ Վատիկանը հետևում է Ղարաբաղում առկա իրադարձությունների զարգացմանը, անընդհատ կապի մեջ մնալով ռուսական կողմի հետ։ Այնուամենայնիվ, Ղարաբաղում ռուսական խաղաղապահ առաքելության վերաբերյալ Սուրբ Աթոռի տեսակետի մասին Վատիկանի բարձրաստիճան դիվանագետները գնահատականներ չեն տվել։ Արդյոք սա այն դեպքն է, երբ կողմերի դիրքորոշումները համընկնում են, թե դրանք այնքան էլ չեն համընկնում։ Ղարաբաղում մարտերի ընթացքում Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը կոչ էր արել պահպանել Հայաստանի և Ադրբեջանի միջև շատ փխրուն զինադադարը։ Միևնույն ժամանակ Սուրբ Աթոռի ներկայացուցիչները կարծիք են հայտնել, որ միջազգային հանրությունը, հատկապես ԵԱՀԿ Մինսկի խումբը, որը կազմված է ԱՄՆ-ի, Ֆրանսիայի և Ռուսաստանի ներկայացուցիչներից, կոչված է դերակատարում ունենալու Ղարաբաղյան հիմնահարցի վերջնական լուծման հարցում։ Մինչդեռ սրա համար դեռևս շատ վաղ է, կան գործառական և առօրյա խնդիրներ, որոնք փաստորեն լուծվում են ադրբեջանական իշխանությունների և Ղարաբաղում ռուսական խաղաղապահ առաքելության ղեկավարության կողմից։ Սա նաև վերաբերում է տարածաշրջանում հայ առաքելական եկեղեցում պատկանող և ներկայում գործող հաստատությունների և հայկական քրիստոնեական հուշարձանների պահպանման խնդիրներին։ Մի քանի օր առաջ Վատիկանը այցելել Հեյդար Ալիև հիմնադրամի պատվիրակությունն ու Ադրբեջանի կրոնական համայնքների ներկայացուցիչները։ Համագործակցության նոր համաձայնագիր է կնքվել։ Սուրբ Կոմոդոսի կատակոմբները ստորգետնյա դամբարանները վերականգնելու աշխատանքների շուրջ։ Հռոմեական կատակոմբների վերականգնման հարցի շուրջ համագործակցության քննարկումներից բացի, Ադրբեջանի պատվիրակությունը կոչ է արել Վատիկանի մասնագետներին իրենց անմիջական մասնակցությամբ, ինչպես նաև կարծիքներով և առաջարկություններով նպաստել պատմական և մշակութային ժառանգության վերականգնմանը Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողությանն անցած տարածքում։ Վատիկանի առջև առկա երկընտրանք նաև է, թե ում միջոցով մտնի տարածաշրջան։ Տարածաշրջան հնարավոր է մտնել թե Երևանի, թե Բաքվի կողմից, սակայն երկու տարբերակներն էլ, բացի առավելություններից, որոշակի աշխարհաքաղաքական բարդություններ ունեն։ Հետևաբար Վատիկանի մասնագետների պատմամշակութային ժառանգության վերականգնմանը մասնակցելու վերաբերյալ Սուրբ Աթոռի դրական որոշման դեպքում ընդունելի կլինի տարածաշրջան մտնել Մոսկվայի կողմից։ Ռուս խաղապահներն ի վիճակի են աջակցել փորձագետների տեղակայմանը, նրանց ուղեկցել տարածաշրջանում և ապահովել անվտանգությունը։ Հաշվի առնելով, որ Դադիվանքը և Ղարաբաղի տարածքում գտնվող քրիստոնեական մյուս հուշարձանները գտնվում են Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի անձնական պաշտպանության տակ, այս հարցը կարող է նրա և Հռոմի Ֆրանցիսկոս Պապի անձնական երկխոսության առարկա դառնալ։ Առաջին լրատվականը զրուցել է ՀԱԿ անդամ ազատամարտիկ Վարդան Մալխասյանի հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանը վերջապես արձագանքեց երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակին։ Գլխավոր շտաբի հայտարարությանը, բանակը քաղաքական պրոցեսների մեջ ներքաշելու փորձերին։ Առաջին նախագահը ստեղծված իրավիճակի համար մեղադրում է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ «Դուք առհասարակ ինչ դիտարկումներ ունեք այս ամենի վերաբերյալ»։
Նախ ասեմ, որ Տեր Պետրոսյանի ասացները շատ դրական եմ գնահատում։ Բանակի ներգրավումը քաղաքական պրոցեսների մեջ կործանարար է լինելու։ Պատերազմում մեր պարտությունը սկսվեց 2008 թվականից, երբ բանակը ներքաշվեց քաղաքական պրոցեսների մեջ։ Այնպես որ դրանից ոչ մի լավ բան սպասել չի կարելի։ Բաղրամյան պողոտայում հավաքվածները ուզում են բանակը օգտագործել որպես գործիք իրենց նպատակներին հասնելու համար։ Որ բանակը գա ձերբակալի երկրի ղեկավարներին, ազգային ժողովին։ Բանակը չկատարեց զինված հեղաշրջում, բայց ավելի վատ բան արեց։ Այդ ռևանշիստներին խաղաքար տվեց, որ նրանք իրենց իշխանության գալու ամբողջ հույսը կապեն բանակի հետ։ Դրա համար էլ Վազգեն Մանուկյանը վեր է կենում ու հայտարարում, որ եթե Օնիկ Գասպարյանին գործից ազատեն, բանակը կխառնվի քաղաքականության մեջ, ոտքի կկանգնի։ Այսինքն, հրահրում է զորրով, որը հղի է ծայրաստիճան վատ հետևանքներով։ Հետևաբար Տեր Պետրոսյանը շատ ճիշտ է ասում, և այո, Նիկոլն էլ է մեղավոր այս ամենում, որովհետև ժամանակին չկանխեցին բանակի օգտագործումը քաղաքական գործընթացներում, որ թողեցին բանակը հասավ այս վիճակին, որ պատերազմի օրերին թողեցին, որ բանակ մտնեն զինված ուժերի աշխատանքներին խառնվեն այնպիսի մարդիկ, որոնք չէին ուզում, որ Հայաստանը հաղթանա Կերտեր։ Նախկին ռեժիմի պարագլուխները գիտեին, որ եթե պատերազմում մենք հաղթենք, ապա Փաշինյանին հեռացնելու իրենց բոլոր շանսերը զրոյային հավասարվելու, և որևէ մեկը թթու բառ չէր կարողանա ասել Փաշինյանի հասցեին։ Հաղթանակի դեպքում Փաշինյանը որքան ուզեր կմնար իշխանության, և նրանք ելնելով այս դրամաբանությունից իրենց սադրիչներին ուղարկեցին առաջիկից։ Սադրանքներ կազմակերպեցին մեր պարտությունը, որ պարտության հետ խորտակվի նաև Փաշինյանը։ Պատահական չէր նաև, որ նրանք նոյեմբերի 10-ին մտան կառավարություն, ջարդուփշուր արեցին, ազգային ժողովի նախագահին ծեծեցին, Նիկոլին էլ բռնեին, նրան էլ կսպանեին։ Այդ ամենը պլանավորած էր ու դա գալիս էր հենց սկզբից։ Պատերազմը ճիշտ կանոններով չգնաց առաջ։ Պատերազմի ժամանակ աջ ձեռքը չգիտեր, թե ձախը ինչ է անում, և քանի որ սրանք էլ փորձ չունեին, իսկ նախկինները բանակում լիքը գեներալներ ունեին, ուզեցին հասնել իրենց նպատակին։ Այո, դրանում կա նաև Նիկոլ Փաշինյանի մեղքը, հիմա էլ են սխալներ թույլ տրվում։ Գլխավոր շտաբի հայտարարությունը պետք էր տալ քրյա իրավական գնահատական, բայց դա էլ չարվեց։ Հավանաբար չեն ուզում ավելի լարել դրությունը, բայց քրյա իրավական գնահատական անհրաժեշտությունը։ Հակառակ դեպքում հավանականությունը մեծ է, որ ռազմական հեղաշրջման փորձեր էլի կլինեն։ Իհարկե, եթե հիմա սրանց հայտարարությանը քրյա իրավական գնահատական չի տրվում, դա դառնում է նախադեպ, ու նրանք էլի կդիմեն նման քայլի, էլի նման հայտարարություն կանեն ու գոցե մի անգամ ստացվի իրենց մոտ։ Այո, ես էլ եմ շատ հարցերում մեղադրում վարչապետին, նա երկրի գերագույն գլխավոր հրամանատարն է ու շատ սխալներ է թույլ տվել պատերազմի ընթացքում և մինչև հիմա։ Մենք ունեցանք նաև դիվանագիտական լուրջ պարտություն։ Դիվանագիտական տեղեկատվական պատերազմի դաշտում մենք լիակատար ձախողում ունեցանք, որի պատասխանատուն ևս այս իշխանությունն է։ Պարոն Մալխասյան, ռազմական հեղաշրջման փորձը, վտանգը կարող ենք համարել ավարտված, թե դրա վտանգը դեռ կա։ Ես համարում եմ ավարտված, բայց ռևանշիստները տարբեր պլաններ ունեն ու նոր դավեր են նյութելու, ու բաց այդ գործողություններից անցնելու են գաղտնի գործողությունների։ Լավ է, որ բանակը հասկացավ, որ դրա տակ մտնելով շատ ծանր հանցագործություն է կատարում, ու դրանով դառնալու է սերունդների առաջ պատասխանատու։ Դրա համար ես բացառում եմ, որ դա շարունակություն կունենա։ Երկու օրվա մեջ Օնիկ Գասպարյանի հարցը կլուծվի, նա կգնա, ու դրանից հետո պետք է այնպիսի ճիշտ իշխանություն համակարգ ձևավորել, որին ժողովուրդը կվստահի անվերապահորեն։